Վճռաբեկ դատանի դատավորի թեկնածու Արմեն Հայկյանցին պարոն Հայկյանց համեցեք ամբիոնի մոտ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 139-րդ հոդվածի 9-րդ մատչելի համաձայն հանդես եմ գալիս կարճատև ելույթով եւ այդ շրջանակներում հանդես չեմ գալու ծրագրային ուղղվածության ելույթով, քանզի Վճռաբեկ դատարանի դատավորների թեկնածուները ներառյալ ձեր խոնարհ ծառան արդեն իսկ առաջին փուլում հանդես են եկել ծրագրային ուղղվածությամբ ելույթով, ուստի նորից ելույթ ունենալու օրենսդրորեն ընձեռված այս հնարավորության շրջանակներում ես կցանկանայի կամ ուղղակի հանդես կգամ որոշակի քննադատ դիտողականությամբ Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածուի Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության հետ կապված ընթացակարգային որոշ դրսևորումների եւ այդ ընթացակարգը կարգավորող առանձին իրավադրույթների հանդեպ որոշակի ֆորմալիստական դրսևորումների առնչությամբ։ Հարգելի պատգամավորներ, Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհուրդը, որը հանդիսանում է Եվրոպայի խորհրդի արդարադատության եւ դատական իշխանության հարցերով խորհրդատվական մարմին, իր առանձին խորհրդատվական բնույթի եզրակացներում, մասնավորապես թիվ 18 եզրակացությամբ, որը ի դեպ վերաբերում է դատական իշխանության դերին եւ իշխանական մյուս երկու թևերի հետ նրա հարաբերությունների խնդրին, հետևյալ դիրքորոշումն է արտահայտում, հետևյալ տեսակետն է արտահայտում, որ իշխանական բոլոր թևերը օժտված են նշանակալի իշխանությամբ, օրենսդիրը ընդունում է օրենքներ, գործադիր իշխանությունը կյանքի է կոչում այդ օրենքները, իսկ դատական իշխանությունը խախտված իրավունքների եւ օրինական շահերի վերականգնման ուղղված կայացնում է կարևորագույն որոշումներ, որոնք ազդում են դատարանից օգնություն հայցող կողմի եւ դրանով պայմանավորված այդքանով պայմանավորված նաեւ հասարակության հասարակական գործերի, հանրային գործերի հետագա ընթացքի վրա, երբեմն նույնիսկ քաղաքացիների ճակատագրի հետագա ընթացքի վրա։ Եվ ընդ որում այդ որոշումները կայացվում են հանրության անունից։ Եվ դա անելու համար դատավորներին տրվում են ընդարձակ իշխանություն եւ իրավասություններ։ Հետևաբար հասարակությունը եւ իշխանական մյուս թևերը պետք է բավարարված լինեն, որ բոլոր նրանք, ում վստահված է նման իշխանություն եւ իրավասություն, նկատի ունենք դատավորները առանձին վեցրած եւ բոլորը միասին վեցրած, պետք է լեգիտիմ հիմք ունենան, որի հիման վրա ամբողջ հասարակության անունից հանդես կգան նման իշխանությամբ։ Միանգամայն տեղին է հարցնել, որտեղից եւ ինչպես են դատավորները ստանձնում այդ լեգիտիմությունը։ Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհուրդը հստակ նշում է, որ դատավորը, ով նշանակվում կամ ընտրվում է սահմանադրությանը եւ օրենքների սահմանած կանոնների խստիվ պահպանմամբ, այդքանով ձեռք է բերում իր սահմանադրական իշխանությունը եւ լեգիտիմությունը։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված է ստորադաս դատարանների դատավորների համեմատությամբ Վճռաբեկ դատարանի դատավորների կողմից լեգիտիմության ավելի բարձր մակարդակի ստանձնում, որի մասին է վկայում այն, որ Վճռաբեկ դատարանի դատավորները ընտրվում են բարձրագույն դատական խորհրդի կողմից 3 թեկնածուների ընտրությամբ եւ 3 անձանց կազմով ազգային ժողովի վերջնական ընտրության ներկայացնելով եւ առաջնային մանդատով օժտված բարձր լեգիտիմ օրենսդիր մարմինը ընտրելով Վճռաբեկ Ացյանի դատավորին, այդքանով նրան փոխանցում է
ժողովրդավարական լեգիտիմության ռեսուրս, որով դատավորը հետագայում պետք է վճռաբեկ դատարանի գործառույթային իրականացման շրջանակներում իրավունք արարի եւ այդքանով հարուցի նաեւ այդ լեգիտիմության պայմանավորված հարուցի հանրության բարձր վստահությունը եւ հարգանքը իրավունքի եւ ընդհանրապես դատական իշխանության եւ ընդհանրապես պետության հանդեպ։ Թույլ տվեք այս կապակցությամբ ներկայացնել կրկին Եվրոպական դատավորների խորհրդի խորհրդատվական կարծիքում արտահայտված դիրքորոշումը երկու ասպեկտով այդ վկայակոչված 18-րդ հոդված 18-րդ եզրակացությունում նշվում է, որ խորհրդանական քվեարկությամբ ժողովրդավարական լեգիտիմության փոխանցումը դատավորին եւ այդքանով նաեւ դատավորի ընտրությունը համարվում է լավագույն մեթոդը, որը ընդունված է տարբեր երկրներում, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այդքանով մենք հանդիսանում ենք հասցեատերը այդ բարձր գոհունակության։ Բայց կուզենայի վկայակոչել նաեւ այդ եզրակացությամբ հետեւյալ մտահոգությունը, որը կայանում է նրանում, նույն ԵԴԽԽ սահմանում է, բարձրացնում է մտահոգություն, որ այնուամենայնիվ այդ մեթոդի կիրառման պարագայում մեծ է վտանգը, հավանականությունը, որ դատավորների ընտրության գործընթացը կարող է քաղաքականացվել եւ կարող է առաջանալ վտանգ իշխանության այդ թևից կախվածության։ Թույլ տվեք հետադարձ հայացք ձգելով վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության գործընթացին պայմանավորված առաջին փուլով թույլ տվեք ասել, որ այդ մտահոգության հասցեատեր գուցե նաեւ մտահոգության հասցեատեր հանդիսանանք։ Ինչ ասպեկտով։ Հարգելի պատգամավորներ, առաջին էտապում այն էտապը, որը մենք ձեզ հետ միասին անցանք, վճռաբեկ դատարանի դատավորների ընտրության նախատեսվում է որոշակի ընթացակարգ։ Մի բան ընթացակարգը սկսվում է վճռաբեկ դատարանի դատավորներին ներկայացնող իրավասու անձի ելույթով։ Ինչ նպատակ է հետապնդում օրենսդիրը այս ընթացակարգային քայլը նախատեսելով։ Ով է այն իրավասու անձը, ով պետք է ներկայացնի դատավորներին։ Բնականաբար դա այն անձն է, ով շատ լավ է ճանաչում ի պաշտոնե, շատ լավ է ճանաչում դատավորների տեխնացուներին եւ իր ելույթով հետագայում նաեւ հարց ու պատասխանի ընթացքում, որոնք այն հարցերը կարող են առաջադրվել նրան եւ նա պետք է պատասխանի, այդքանով պետք է օգնի պատգամավորներին առավել ճանաչելու վճռաբեկ դատարանի դատավորի տեխնացուներին եւ այդքանով կատարելու առավել ճիշտ ընտրություն ելնելով արժանավորության սկզբունքից։ Եվ որևէ այլ դերային գործառույթ, քան դատավորի տեխնացուներին ներկայացնելը եւ նրանց վերաբերյալ ճանաչության սահմանների ընդլայնումը ներկայացնել իրավասու ունեցող անձը ուղղակի չուներ։ Եվ առաջին փուլում այդ ներկայացումից հետո առաջադրված հարցերի շրջանակը մեզ թույլ է տալիս եզրակացնել, որ ըստ էության մենք դուրս եկանք այդ ընթացակարգային կարգավորումից, այն ուղեցրից, որը նախատեսում էր օրենսդիրը այդ ընթացակարգը նախատեսելով։ Ուղեցիրը ընդամենը մեկն էր։ Տեխնացուների ներկայացնող իրավասու անձը ընդամենը պետք է կատարեր նման գործառույթ։ Ես չեմ շղթում եւ որևէ մեկը չի շղթում, որ այն հարցերը, որոնք այդտեղ բարձրացվեցին եւ քննարկվեցին, կարեւոր չեն պետության համար, քանզի կանխավարկածն այն է, որ խորհրդարանում չի կարող քննարկվել որևէ հարց, որը կարևոր չէ, բայց կարևոր հարցերը պետք է քննարկվեն օրենսդրորեն նախատեսված ընթացակարգի շրջանակներում։ Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության համար նախատեսված ընթացակարգը նման կարևորության հարցերի համար նախատեսված չէր։ Եվ դա նշանակում է, որ այսքանով
մենք դուրս եկանք այդ ընթացակարգի, այդքանով նաև սահմանադրական օրենքի պահանջի ուղեցրից։ Ես ցանկանում եմ հիշել մեկ էպիզոդ, թույլ տվեք դիմել մեծահարկ պատգամավոր Տիկին Տիգրանյանին եւ դիմում եմ ոչ միայն անհատապես իրեն, այլև իդեմս Տիկին Տիգրանյանին, նաեւ բոլոր այն պատգամավորներին, որոնց կարծիքը նաեւ նա արտահայտեց, որ ցավոք իրենք ճանաչում են տեխնացիներից մեկին ավելի շատ, քան տեխնացիներից մյուսին, եւ բնականաբար ընտրությունն էլ հետագայում կանխորոշվելու է ճանաչելիության այդ աստիճանով։ Հարգելի պատգամավորներ, ինչու մենք չմտահոգվեցինք եւ չփորձեցինք կանոնակարգ օրենքով նախատեսված ընթացակարգային այդ հնարավորության շրջանակներում ներկայացնելու իրավասություն ունեցող անձին առաջադրել այնպիսի հարցեր, որոնք ավելի կբացահայտեին տեխնացիների մարդկային, անձնական, անհատական, բարոյական, մասնագիտական, պրոֆեսիոնալ հատկանիշները։ Այսինքն նշանակում է, որ օրենսդրորեն ընձեռված այդ լավագույն հնարավորությունը ճանաչելու տեխնացիներին մենք բաց թողնեցինք, թեկուզ եւ կարևոր, բայց ընթացակարգին ոչ հարիր հարցի քննարկմամբ։ Եվ ստացվում է, որ օրվա տրամադրությունները, այսպես ասած քաղաքական ուղղվածության տրամադրությունները ամփոփվեցին խորհրդանական մեծամասնության ընդհանուր եզրակացությամբ, որ տեխնացիների ընտրություն որոշել է խորհրդանական մեծամասնությունը չկատարել, եւ դա ձևակերպվեց հետեւյալ կերպ, որ խորհրդանական մեծամասնությունը այսօր չի ընտրելու տեխնացիներին եւ իր այս քայլով դիրքորոշում հայտնելով ոչ թե տեխնացիների վերաբերյալ, այլ բարձրագույն դատական խորհրդի նախագահի գործունեության եւ հայտարարությունների վերաբերյալ։ Բնականաբար մտահոգությունները, որոնք շոշափվեցին խորհրդարանում, պետության համար կարևոր, բայց այդ ընթացակարգի ուղեցրի մեջ չէին եւ առնչություն չունեին։ Այսօր մենք գտնվում ենք Վճռաբեկ դատարանի տեխնացուի ընտրության երկրորդ փուլում։ Ինչ ենք մենք մեզ հետ բերում առաջին փուլից։ Բերում ենք այն տրամաբանությունը եւ այդ հենքով ձևավորված այն տրամադրությունը, որը առկա էր առաջին փուլում։ Եվ եթե այդ տրամաբանությունը եւ այդ տրամադրությունը թույլ չտվեցին ընտրելու Վճռաբեկ դատարանի դատավորին, ես կարծում եմ, որ նրանց արկայության պայմաններում երկրորդ փուլում մենք ըստ էության կանգնելու ենք նորից խնդրի առջև։ Իրերի դրությունը որևէ կերպ չի փոփոխվել, իրերի դրությունը մտահոգությունների մասով առաջին փուլում հնչած բոլորովին նույնը եւ առաջին փուլում եւ երկրորդ փուլում։ Եվ նման ընթացակարգային ուղեցրային խախտման պարագայում, հարգելի պատգամավորներ, այն ժողովրդական լեգիտիմության փոխանցումը, որի մասին այդպես ակնածանքով խոսում էր Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհուրդը, ստացվում է, որ մեզ մոտ այդ փոխանցումը դառնում է դեֆորմացված, այդ քաղաքականացման վտանգով պայմանավորված, իսկ այն լեգիտիմությունը, որը կարող է փոխանցվել հնարավոր ընտրվող տեխնացուին, դառնում է դեֆեկտային լեգիտիմություն։ Դեֆեկտային լեգիտիմությունը դատավորը իր հետ տանելով Վճռաբեկ ացյան եւ թեկուզ եւ իրականացնելով արդյունավետ գործունեություն, այնուամենայնիվ այդ գործունեությունը կուղեկցվի հասարակական ընկալումներում, հենց այդ մտահոգությամբ, որ այնուամենայնիվ ընտրությունը կատարվել է ընթացակարգային որոշ շեղումներով։ Այս պարագայում ստացվում է, որ կամ իրերի դրությունը նույնն է եւ մենք չպետք է կատարենք, ես տրամաբանական եզրահանգում եմ կատարում, կամ չպետք է կատարենք տեխնացիների ընտրություն, կամ տեխնացիների ընտրություն կատարելով մենք նրան ընտրվող հավանական տեխնացուին փոխանցելու ենք դեֆեկտային լեգիտիմություն։ Թույլ տվեք այս մտահոգությամբ
բայց նաև այդ մտահոգության ուղեկցող լավատեսությամբ ավարտել ելույթս այն ողջամիտ սպասումով, որ ազգային ժողովի կանոնակարգ Սահմանադրական օրենքի 139-րդ հոդվածի 9-րդ կետին համաձայն հաջորդող մտքերի փոխանակության շրջանակներում պատգամավորները կփորձեն հնարավորինս մեղմել հասարակական ընկալումներում այն անհանգստությունը, որ Վճռաբեկ դատարանի երկրի բարձրագույն դատական ատյանի դատավորի ընտրությունը ընտրության բացակարգը կարող էր քաղաքականացվել եւ ընտրությունն էլ արկախվել օրվա քաղաքական տրամադրություններից եւ նպատակներից։ Շնորհակալություն ուշադրության համար։